ԲՀԿ-ական պատգամավոր Վահե Էնֆիադյանը ցանոթ է ՀՀԿ երիտասարդական միության կազմակերպած համերգի ժամանակ վարչապետի վարքին եւ նրա կուսակցությունը պատրաստ է երիտասարդների համար վաղը կազմակերպվելիք համերգին։ Միանշանակ չի լինելու մեր մոտ չնախատեսված ելույթը։ Այսօր նա հանդիպել է լրագրողներին ասելու, որ Բարգավաճ Հայաստանը վաղ ուսանողներին հրավիրում է մարզահամերգային համալիր։ Եվ երիտասարդության հաջող հետաքրքրում է ժամանցային միջոցառումներ։ Պատգամավորն անկեղծ ասում է, նույնիսկ ուսակցության երիտասարդական գրասենյակներում է ուսանողությունն անցկացնում իր ժամանցը։ Մենք այդ ամենը շատ ենք կարևորում եւ հավաքագրում ենք։ Ստիպողաբար ուսանողներին կուսակցության անդամակցելու մասին խոսք լինել չի կարող, վստահեցնում է պատգամավորը։ Այս տարի մի քանի տասնյակ ուսանողների սակայն կբաժանեն 100,000 դրամ կրթաթոշակ, որը կուսակցության առաջնորդի անունն է կրում։ Պատգամավորն այս ամենում նախընտրական ոչինչ չի տեսնում։ Նենց չի, որ մենք այս տարի ենք ակտիվացել։ Իդեպ կուսակցությունում դեռ չեն քննարկել, թե ով է լինելու ԲՀԿ նախընտրական շտաբի պետը։ Մհեր Աշակյանով, Սեփով Սեփյան, IPF։